ողորմիր ինձ Աստված քո ողորմության համեմատ, և քո մեծ գթությամբ ջնջիր իմ հանցանքները, ամբողջովին լվա ինձ իմ հանցանքից և սրբիր ինձ իմ մեղքից, որովհետև ես ճանաչում եմ իմ անօրենությունները, և իմ մեղքն ամեն ժամանակ իմ առջևում է։ Միայն քո դեմ մեղանչեցի և քո աչքի առաջ չարիք գործեցի, որպեսզի դու արդար լինես խոսքերում և մաքուր լինես քո դատաստանի մեջ։ Ահա ես ծնվեցի անօրենությամբ, և իմ մայրն ինձ մեղքով հղացավ։ Ահա դու փափագում ես ճշմարտությունը սրտում և ծածուկ տեղում իմաստություն կսովորեցնես ինձ։ Մաքրիր ինձ զոպայով, և ես մաքուր կլինեմ, լվա ինձ, և ես ձյունից սպիտակ կլինեմ։ Ցնծություն և ուրախություն լսել տուր ինձ, թող ցնծան այն ոսկորները, որոնք կոտրատեցիր։ Երեսդ թաքցրու իմ մեղքերից և ջնջիր իմ բոլոր անօրենությունները։ Մաքուր սիրտ ստեղծիր իմ մեջ, ով Աստված, և ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում։ Դեն մի նետիր ինձ քո ներկայությունից և քո Սուրբ Հոգին մի հանիր ինձնից։ Դարձյալ քո փրկության ուրախությունը տուր ինձ և քո հոժարակամ հոգով հաստատիր ինձ, ապա ամբարիշտներին կսովորեցնեմ քո ճանապարհը և մեղավորներին կվերադարձնեմ քեզ։ Փրկիր ինձ արյունահեղությունից, ով Աստված, իմ փրկության Աստված, և իմ լեզուն կփառաբանի քո արդարությունը։ Տեր, բացիր իմ շրթունքները, և իմ բերանը կպատմի քո գովությունը։ Որովհետև դու զոհ չես ուզում, եթե ոչ, ես կմատուցեի քեզ, և ոչ էլ ողջակեզ ես հավանում։ Աստծո համար ընդունելի զոհը կոտրված հոգին է և բեկված ու խոնարհված սիրտը։ Ով Աստված, դու չես անարգում։ Քո բարեհաճությամբ բարիք արա Սիոնին, շինիր Երուսաղեմի պարիսպները։ Այն ժամանակ քեզ հաճելի կլինեն արդարության զոհերը, ողջակեզներն ու ամբողջովին արված զոհերը։ Այն ժամանակ ցլիկներ կմատուցեն քո զոհասեղանի վրա